Սիրելի հայրենակիցներ, անդրադառնալով վերջին շրջանին Հայաստանի Հանրապետության ներս տեղի ունեցած անցուդարձ հարցերուն, իհարկե այդ անցուդարձ հարցերը պատմական անցուդարձ հարցեր են և դարողությունը բավականին լուրջ ճգնաժամի հանգեցուց իրավիճակը, այն աստիճանի, որ ընդհանրապես մենք սովորություն չունենք ներքաղաքական հարցերով անմիջապես առնչվելու կամ միջամտելու, բայց ընդհանրապես ցույց տվավ իրադարձություններու զարգացումները, երբեմն շատ արագ զարգացումները, որ երևույթը ոչ միայն Հայաստանի Հանրապետության ներքին իրավիճակի հարց է, կամ բնույթի դարողության հարց է, այլ զգալի էր նաև, որ արդեն ընդհանուր ազգային, հայկական ազգային դարողության հարց մնե։ Լարվածությունները և զարգացումները այնպիսի կերպով ընթացան որոշ մանավանդ բահերու ընթացքին, որ ճշմարիտ խոսելու համար և անգեղծ լալու համար պետք է ասենք, որ անվտանգության բարձր ցուցանիշներ գային, որոնք կարող էին հարցերը ուղղել դեպի ամենամեղմ փարով ասած անցանգալի իրավիճակներու, եթե ոչ լրջորեն մոդենալով Հայաստանի Հանրապետության անվտանգության և գոյատևման նկատմամբ լուրջ սպառնալիքներու կարող էին վերածվել։ Լավ է, որ այդ ուղղությունները չզարգացան, այդ հնարավորությունները չստացվեցան, այն ձևով, որ սպառնալիքները ըլլան իշխող, բայց միևնույն ժամանակ կրնանգսել, որ դագավին չենք կրնար վերջնական իրավիճակի մասին խոսիլ։ Դագավին անցուդարձ հարցերը բաց են, տարբեր և աննախադեսելի, անկանխադեսելի թրսևորումներում։ Հետևաբար, Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական կառույցները, պիտի նշեմ հիմա, որ կառույցներն են անոնք, մտահոգություն արտահայտելով անցկացուցինք խորհրդակցություններ, քննարկումներ, վերլուծականներ, քննադատներու հանգելու համար ներկա իրավիճակի մասին և այդ իրավիճակեն անվտանգ, անցնցուն և նպաստավոր թեկուզ ևս լուծումներով դուրս գալու ուղիներու մասին։ Իհարկե, մեր քննարկումները պատասխանատու և պատասխանատվության զգացումով անցկացված քննարկումներ էին և միշտ կշեշտեմ, որ ընդհանուր ազգային քերակույն շահերը նկատի ունենալով և ընդհանուր ազգային մոտեցումով հարցերը դիտարկելով։ Այնպես է վիճակը հարազատներ, որ հայկական պետության տարածքային տարբեր բաղադրիչները, որ այսօր ունին տարբեր կարգավիճակ, մեկ մասը անկախ պետություն, մյուս մասը ազատագրված, մյուս մասը գրավյալ, երբեմն այնպիսի մարտահրավերներու առջև, որոնք գծակին կամ արդեն տեղի ունին յուրաքանչյուրի դաշտի վրա, այնպես մգծվին, որ զուտ տեղական են, բայց իրողության մեջ բոլորը մեկը մյուսին հետ կապված է, թե ժողովրդական իմաստով, թե հողային իմաստով, և անոնց լուծումները շատ անգամ այնպես մնեն, որ եթե տեղական մոտեցումով ինչ-որ առաջարկվին կամ լուծումներ որոնվին, կարող է որոշ պահի համար լուծումները արդյունքներ տան, բայց վերջին հաշվով ավելի հերանգարային իմաստով
դուրս գուքան, որ ժամանակավոր լուծումներ են եւ ոչ արմատական, որ գբահբանե իսկապես մեր ազգային ամբողջական անվտանգությունը եւ որ նկատի կառնե մեր ազգային ամբողջական եւ քերակույն շահերը։ Այս մտահոգություններով Հայաստանի Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարությունը որոշեց հայտարարել կամ հանդես գալ հետևյալ պաշտոնական հաղորդակրությամբ։ Կընթերցեմ հաղորդակրությունը։ Արևմտյան Հայաստանի Կառավարության պաշտոնական հաղորդակրություն ուղղված Հայաստանի Հանրապետության քաղաքական և ժողովրդական դաշտի բոլոր աստեցիկ ուժերուն։ Հայ ազգի գոյատևման միակ երաշխիքը կներկայանա ողջ հայության անվտանգությունն ու զարգացման հեռանկարը։ Իսկ հայության այսպիսի գոյատևման միակ երաշխիքը իր սեփական հողն է, ինքնիշխան հայրենիքն է, ուր ան ազատ է եւ կարող ստեղծելու ու պարգավաճելու։ Հայ ազգի գոյատևման իսկական երաշխիքը հանդիսացող իր բնիկ նախնիներու սեպական արմադական հողի դարբեր տարածքները այսօր կգտնվին դարբեր գարկավիճակներու ներքո։ Հայաստանի Հանրապետության տարածքը անկախություն ունի, Արցախը ազատագրված է, իսկ Արևմտյան Հայաստանը ներառյալ Գիլիգյան դագավին կմնա Կրավյալ։ Հետևաբար, այսօր հայությունը որպես մեկ ազգ իր ամբողջական գոյատևումը ապահովելու եւ պաշտպանելու հարցով կգտնվի թեմ հանդիման դարբեր մարտահրավերներու, որոնք ըստ երևույթին դարբեր են հողային գարկավիճակի դարբերություններու պատճառով, մինչ էության մեջ անոնք խորաբես ու էյաբես գարնչվին մեկը մյուսին հետ։ Հայաստանի Հանրապետությունը 21 սեպտեմբեր 1991-ին մեկեն իվեր ունենալով անկախության գարգավիճակ իր սպաղեցուցած տարածքներուն վրա գահանդիսանա եզակի եւ բացառիկ կարեւորություն ունեցող հենքը հայ ազգի ամբողջական գոյատևման համար։ Հայ ազգի պատմական հայրենիքի ողջ տարածքներուն վրա, այսինքն նաեւ Արևմտյան Հայաստանի եւ Արցախի տարածքներուն վրա եւ ոչ միայն Հայաստանի Հանրապետության, բայց չէ մոռացության տալ, որ այսօրվա Հայաստանի Հանրապետության ներկա տարածքը անբաժանելի մասն է 19 հունվար 1920-ին միջազգային դեֆակտո եւ 11 մայիս 1920-ին դե ժյուրե ճանաչում ստացած Հայաստան պետության։ Հայաստանի Հանրապետությունը ծանոթ պատճառներով իր ներկա տարածքը հաստատեց միանալով սովետական ղարքերուն Ուիլսոնի 22 նոյեմբեր 1920-ի իրավարար վճիրի ստերոկրատիանեն 7 օր հետո, զիջելով Հայաստան պետության միջազգային գարգավիճակի բոլոր այլ իրավունքներին։ Բայց այդ իրողությունը երբեք եւ ոչ մեկ միջազգային օրենքով փոփոխության հիմք կրնաթարնալ միջազգային ճանաչում ստացած Հայաստան Հանրապետության ճշմարտության եւ անոր ուժի մեջ մնալու իրողության։ Հակառակ բարակային, ինչ հիմքերու վրա դեղի ունեցավ Արցախի հողի ազատագրումը։ Հայ ազգը պիտի իրավունքը ունենար Արցախի տարածքը հայկական համարելով ազատագրական պայքարի անցնել, եթե Արցախը հայկական պետության անբաժանելի մասը չգազմեր։ Այդ քաղաքական եւ իրավական հիմքերն ու իրավունքները նույնն են, որոնք ուժի մեջ կբահեն Արևմտյան Հայաստանի ազատագրման գործընթացը, անկախ անգե թե հայության քաղաքական դաշտը գամա թե ագամա գկիտակցի այդ հաստատ իրականությունը թե չէ։ Այս բոլորի լույսին դակ խիստ էական գթառնա այսօր ճշմարտորեն պատասխանել հետևյալ հարցին. արդյոք Հայաստանի Հանրապետության ներկա ճգնաժամը զուտ տեղական բնույթի խնդիր մնե, թե ընդհանուր ազգային դարողություն ունեցող հիմնախնդիրներեն մեկն է։ Իրաբաշտ
եւ երաշխավորված պատասխան մտալու համար նախ պետք է պատասխանել նաեւ հետեւյալ բարձ հարցերուն. Եթե իրադարձությունները զարգանան ոչ խոհեմ եւ իմաստուն ուղիներով Հայաստանի Հանրապետության գոյատևման ահրելի վտանգավոր սպառնալիքներ կան թե չէ, եւ արդյոք այդ սպառնալիքները անմիջական, անխուսափելի եւ անսահման բացասական անդրադարձներ պիտի ունենան Արցախի, Արևմտյան Հայաստանի հետևաբար եւ ողջ հայ ազգի գոյատևման հիմքերուն վրա։ Ճշմարտաբար պատասխանները գդրուկ գերբով այո են։ Տարբեր պատասխաններ որոնելու ոյևէ փորձություն խիստ անիրաբաշտ եւ արգածախնդրական պիտի ըլլա։ Հետևաբար Հայաստանի Հանրապետության ներկա ճգնաժամին անվտանգ դուրս գալու ուղությամբ որևէ սոսկ դեղական եւ սահմանապակ մոտեցում ողջ հայ ազգի գոյատևման հարցը պիտի դանի բարձր աստիճանի վտանգավոր ռիսկային դաշտ։ Հայաստանի Հանրապետության ներկա ճգնաժամը փաստացիորեն ըլլալով ընդհանուր ազգային դարօրության հիմնախնդիրները մեկը, ապա անգե անվտանգ դուրս գալու հանկուծալուծման միակ ուղին ընդհանուր ազգային մոտեցումով մշակված ծրագիրն է։ Այս բոլորի լույսին տակ խոր մտահոգության մթնոլորտի մեջ դեղի ունեցան ներկա իրավիճակի բոլոր հանգամանքները վերլուծելու եւ համապատասխան քննադատներ եզրակացնելու նպատակով խորհրդակցություններ հետևյալ կողմերու միջև։ Արևմտյան Հայաստանի հայերու ազգային խորհրդի, որ ներկայիս միակ Արևմտյան Հայաստանի հայության պաշտոնական ներկայացուցիչն է ՄԱԳ-ի տարբեր կառույցներուն ներս, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահական խորհրդի, Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության, Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի ազգային ժողովի, Արևմտյան Հայաստանի հայերու համակումարի, Արևմտյան Հայաստանի հայերու քաղաքական եւ մտավորական ավականի խորհրդի եւ Արևմտյան Հայաստանի իրավունքներու պաշտպան երիտասարդական խորհրդի միջև։ Որպես արդյունք խորհրդակցությանց մասնակից կողմերը միացայն արտահայտեցին հավաքական լուրջ մտահոգություն Հայաստանի Հանրապետության ներկա իրավիճակի հնարավոր անդրադարձին Արևմտյան Հայաստանի հայության ապագայի վրա։ Իսկ այն անհրաժեշտ կգտնենք անհապաղ հանդիպումներ կազմակերպել Հայաստանի Հանրապետության արգա քաղաքական եւ ժողովրդական բոլոր աստեցիկ ուժերուն հետ։ Սույն կրությունով ձեզի կներկայացնենք մեր առաջարկն ու հանդիպման հրավերը։ Ողջ Արևմտյան Հայաստանի հայության քաղաքական եւ մտավորական ղեկավարությունը ուշադրությամբ կսպասի ձեր պատասխանին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարնիկ Սարգսյան։ Հարգելիներ, երբ մենք խնդիրներ ունենանք, որոնք ամիջապես առնչված են մեր ազգային ամբողջական անվտանգության հետ, մեր ազգի գոյատևման հետ, մենք իրար հետ նստելու աչք-աչքի, միտք-միտքի, գլուխ գլխի խորհրդակցելու եւ մեր հարցերը քննարկելու եւ հնարավոր լուծումներ որոնելու կարիք ունենք։ Սա անխուսափելի անհրաժեշտություն է։ Շնորհակալություն։